Համագործակցության հուշագիր է ստորագրվել կրթության գիտության նախարարության և ԱԻՊ կրթական հիմնադրամի միջև, որի շրջանակում եկող տարվանից Հայաստանում կազմակերպելու է կենգուրու մաթեմատիկական միջազգային մրցույթ։ Նպատակը առարկայի տարածման զարգացումն է, առարկայական մրցույթներում հնարավորինս մեծ թվով աշակերտների ներգրավումը։ Կենգուրուն տրամաբանական և հետաքրքրաշարժ խնդիրներից բաղկացած մրցույթ է, որն ամեն տարի նույն օրը անցկացվում է շուրջ 50 երկրում, ավելի քան 5 միլիոն դպրոցականի մասնակցությամբ։ Դպրոցական ծրագրի բանաձևերի փայլուն իմացության կամ միայն գերազանց առաջադիմության պայման չկա, քանի որ ստուգատեսն այս դեպքում ոչ այնքան մրցակցության համար է, որքան աշակերտության շրջանում գիտելիքների հանդեպ հետաքրքրություն արտանցնելու նպատակ ունի։ Հայաստանում ԱԻՊ-ը 2008-ին փորձնական մրցույթ է կազմակերպել, որին մասնակցել է 6 դպրոցից 639 աշակերտ, դրանցից 46-ը պատվոգրեր են ստացել, 42-ը լավ, 4-ը գերազանց արդյունքի համար։